Միացյալ Նահանգների նախագահի առողջապահության ոլորտի գլխավոր խորհրդական Էնթոնի Ֆաուչին Ամերիկայի ձայնին տված հարցազրույցում ընդգծել է, որ այսօր կորոնավիրուսի համավարակի տեսանկյունից իրավիճակը տարբերվում է նախկինից, քանի որ օրինակ 1 տարի առաջ պատվաստումն ու խթանի չհասանելի չէին ի տարբերություն այսօրվա։ Դրա հետ մեկտեղ Ֆաուչին գտնում է, որ այսօր ԱՄՆ-ում արձանագրվող կորոնավիրուսով հիվանդների թիվը շարունակում է մնալ մտահոգիչ։ The numbers are really concerning. We're averaging over 2000. Դեռ իսկապես մտահոգիչ են։ Միջին հաշվով օրական ունենք 2000-ից ավելի մահացության դեպքեր, մոտ 156000 մարդ հիվանդանոցում, վարակվան դեպքերն էլ միջինը կազմում են օրական 600-700000 մարդ։ Դրա հետ մեկտեղ Ֆաուչին արձանագրում է մի շարք դրական միտումներ երկրի որոշ հատվածներում։ The somewhat encouraging news is that in many regions Որոշակի հուսադրող նորություններն այն են, որ երկրի շատ շրջաններում բռնկումը հասել է գագաթնակետին եւ արդեն անկում է ապրում։ Մենք տեսնում ենք դա հստակ հատկապես երկրի հյուսիսարևելյան մասերում, ինչպես օրինակ Նյու Յորք քաղաքում, Չիկագոյում, մայրաքաղաք Վաշինգտոնում։ Այնուամենայնիվ կան որոշ նահանգներ, հատկապես հարավային եւ արևմտյան, որ դեռևս համավարակը շարունակում է տարածվել։ Հարցազրույցի ընթացքում նա կոչարեց շարունակել պատվաստել մարդկանց համաճարակի դիմակայելու համար։ Նա շեշտում է, այսօր ԱՄՆ-ում ամբողջապես պատվաստված մարդկանց թիվը կազմում է 63%, որը նշանակում է, որ ամերիկացիների շուրջ 37% ամբողջապես կամ ընդհանրապես պատվաստված չէ։ Նա կարևորել է ԱՄՆ-ի ջանքերը կորոնավիրուսի դեմ գլոբալ պայքարում, մասնավորապես Միացյալ Նահանգների ստանդարտ պարտավորությունը միջին եւ ցածր եկամուտ ունեցող երկրներին պատվաստանյութ եւ դեղամիջոցներ տրամադրելու հարցում։ Over 400 million doses of vaccine Ավելի քան 400 միլիոն պատվաստանյութի չափաբաժին է տրամադրվել ավելի քան 115 երկրներին։ Միացյալ Նահանգները ընդհանուր խոստացել է 1 միլիարդ 100 միլիոն չափաբաժին մատակարարել այս պահից մինչև ընթացիկ տարվա կեսերը։ Անդրադառնալով պատվաստանյութի ունեցած ազդեցությանը, Ֆաուչին հայտնել է, որ կորոնավիրուսային համավարակի դեմ պատվաստանյութերի ստեղծումն ու դրանց ստեղծման հարցում կուտակած փորձն այսօր չափազանց օգտակար է այլ վիրուսների դեմ պատվաստանյութ ստեղծելու համար, ինչպիսին է օրինակ միավը։ Վերջինիս դեմ պատվաստանյութի ստեղծումը նախկինում հաջողությամբ չի փսակվել, սակայն այժմ ըստ Ֆաուչի այս ուղղությամբ աշխատանքները կվերսկսվեն կորոնավիրուսային պատվաստանյութերի արձանագրած հաջող արդյունքների հիման վրա։ Անիտա Փաուլ, Արամավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։